մեդիայում դարձրու քո օրը ավելի հետաքրքիր։ Մեդիամակ, լավագույն ժամանցային հարցակը Հայաստանում։ Ալիքի գործընկեր։ Կենդանակերպի յուրաքանչյուր նշանի բնավորության ամենավատ գծերը։ Շեշտենք, որ աստղերը հուշում են, բայց չեն բարդադրում, պետք չէ նեղանալ։ Սա ընդհանրապես վարկած է։ Ձեզ թվում է, թե դուք ամեն բան գիտեք կենդանակերպի ձեր նշանի մասին։ Ներկայացնում ենք հոդված, որը խորհելու տեղիք կտա։ Եվ այսպես լսեք բաներ, որոնք միգուցե այնքան էլ հաճելի չի լինի, բայց կարող եք աշխատել ձեզ վրա։ Խոյ, դուք շատ անհամբեր եք, և եթե ինչ-որ բան ուզում եք, ապա հենց այսօր ու այս վայրկյանին։ Եթե դա ձեր գաղափարը չէ, ուրեմն վատ գաղափար է։ Խոյերը համոզված են, որ հանճարեղ գաղափարները միայն իրենց գլխում են ծագում։ Հաճախ դուք ձեզ երեխայի նման եք պահում, որը կարելի է նորմալ համարել 18 տարեկանում, բայց ոչ 40-ում։ Ցուլ, դուք սեփականատեր և նյութապաշտ եք, ինչ որ իրից բաժանվելը ձեզ համար փորձություն է։ Շատ համառ եք, և դրա դեմն առնել հնարավոր չէ։ Ցուլերը շատ ցույլ են, սակայն կյանքը դաժան ու անարդար է, ստիպված եք ձեզ վրա ուժ գործադրել և աշխատել։ Երկվորյակ, դուք այնքան անկայուն ու տարբեր եք, որ շրջապատողները հաճախ չեն էլ հասկանում, թե ինչ եք դուք խոսում, բայց դա ձեզ չի անհանգստացնում։ Ձեզ համար աշխարհում ամենահրաշալի երաժշտությունը սեփական ձայնն է, այդ պատճառով էլ խլացնում եք ուրիշների խոսելու փորձերը։ Այնքան շատ հոբիներ ունեք, որ արդյունքում չեք հասցնում ժամանակ տրամադրել դրանցից գոնե մեկին։ Խեցկետին, ձեր տրամադրությունը օրական մի քանի անգամ փոխվում է։ Խեցկետինները շատ զգուշավոր և անվճռական են իրենց քայլերում։ Շատ զգայուն եք, ցանկացած մանրուք, որին ուրիշները ուշադրություն չեն դարձնի, ձեզ կարող է հունից անել։ Առյուծ, դուք շատ եսասեր եք, բացի ձեզանից ուրիշ ոչ ոքի մասին մտածել չեք կարողանում։ Եթե այս նշանի ներկայացուցիչը մտքին մի բան է դնում, աշխարհն էլ շուռ գա, նա պետք է հասնի դրան։ Ուշադրության կենտրոնում լինելու ցանկությունը առյուծի համար շատ խնդիրներ է ստեղծում։ Կույս, ձեզ ոչ ոք դուր չի գալիս, դուք քննադատում եք բոլորին ցանկացած մանրուքի համար։ Շատ մանրախնդիր եք, արդյունքում ընկերները ձեզանից հեռանում են։ Ժամանակի մեծ մասը կույսերը վատատեսական տրամադրության մեջ են անցկացնում, ինչը վարակում է նաև շրջապատին։ Կշերք, եթե երկրի վրա գոյություն ունի դժողք, ապա դա ձեզ հետ պլաններ կազմելն է։ Իրենց անվճռականությամբ կշերքները կարող են ցանկացածին հունից անել։ Դուք կարող եք հրաժարվել սեփական համոզմունքներից միայն ինչ-որ մեկին երջանկացնելու համար։ Գեղեցկությամբ ձեր տարվածությունն իհարկե գովելի է, սակայն խնդիրն այն է, որ դա ձեզ մոտ դրսևորվում է միայն հայելու մեջ նայելիս։ Միգուցե արժե շուրջը նայել, աշխարհը պակաս գեղեցիկ չէ։ Կարիճ, դուք հիշաչար եք, և եթե մեկը ձեզ ցավ պատճառի, նրա կյանքը դժոխքի կվերածեք։ Ձեր մանիպուլյացիաները կարող են ցանկացածին խելագարության հասցնել, այնպես որ ավելի լավ է միանգամից այնպես անել, ինչպես կարիճն է ցանկանում։ Դուք վատ տրամադրությամբ չեք լինում մի պատճառով, կարիճի համար դա հոգեվիճակ է, նա միշտ է այդպիսին։ Աղեղնավոր, դուք այնքան ուղամիտ եք, որ ձեր կողքին մարդիկ վախենում են, դուք ամեն պահի կարող եք մարդկանց դեմքին ասել անցանկալի ճշմարտությունը։ Աղեղնավորները սիրում են ձևացնել, միայն թե իմանան ողջ ճշմարտությունը, մինչև որ ձեզ կսկսեն չվստահել։ Դուք երկու բան եք կարողանում անել, ինչ որ մի շատ հետաքրքիր բանով զբաղվել կամ մահացու աստիճանի ձանձրանալ։ Այցեղ ջուր, դուք այնքան եք վերահսկում ամեն ինչ ձեր շուրջը, որ չեք կարողանում թուլանալ։ Շատ եք սիրում խոսել տխուր և բացասական բաների մասին, ձեզ համար շատ նորմալ է մարդկանց իշահ ձեզ օգտագործելը։ Ջրհոս, դուք սիրում եք բոլորին պատմել ձեր օբյեկտիվության մասին, սակայն աջուձախ պիտակներ եք կպցնում մարդկանց և շտապում եք հետևություններ անել նրանց մասին։ Ջրհոսները սիրում են երազել և ճախրել ամպերում, հատկապես աշխատանքային ժամերին։ Դուք բոլորին խորհուրդներ եք տալիս ինչն ինչպես անել, բայց երբեք ինքները չեք լսում մարդկանց խորհուրդները։ Ձկներ, ձկները հաճախ են կորցնում իրենց կյանքի նկատմամբ վերահսկողությունը։ Դուք այնպես եք տարվում ձեզանով, որ չեք նկատում ուրիշների խնդիրներն ու կարիքները։ Երբեմն դուք շատ միամիտ եք լինում, և դա մտածված եք անում, թե պատահական, պարզ չէ։ Հիշեցնենք, որ ցանկացած նշանի ներկայացուցիչները կան խտացված, ավելի բացասական երանգներով և դրական, նայած թե ում եք դուք պատկանում, կրկին պետք չէ նեղանալ, և պետք է բոլորս աշխատենք մեր թերությունների վրա ամեն օր, անկախ կենդանակերպի նշանից։ Հաճելի ժամանց։